Սիրելի հայրենակիցներ, ես Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկի Բաքում եմ, Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկի մենախցում 1 տարի 3 ամիս անազատության մեջ էր գտնվում Արմեն Աշոտյանը, 3 դատարանը դատավոր Դոլմազյանի նախագահությամբ կայացրեց որոշում փոխել Արմեն Աշոտյանի խափանման միջոցը, հուսանք քիչ անց, ահա այս շենքից դուրս կգա Արմեն Աշոտյանը, կլինի ազատության մեջ։ Ես ընդամենը հիմա ուզում եմ նորից ներկայացնել Արմեն Աշոտյանի քաղաքական հետապնդման կարճ պատմությունը, ահա այստեղ են արդեն լրատվամիջոցները, Արմեն Աշոտյանի ընկերները, ես հիմա ուզում եմ ներկայացնել, որ 1 տարի 3 ամիս Արմեն Աշոտյանը ահա այս պատերի Հայաստանի ամենածանրագույն քրեակատարողական հիմնարկի, Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկի մենախցում էր ոչնչի համար։ Ինչու եմ ասում ոչնչի, որովհետև երեկել մեղադրող դատախազը արեց մի հայտարարություն, որից հետո Արմեն Աշոտյանի ոչ թե խափանման միջոցը պիտի փոխեին եւ նշանակեին տնային կալանք, այլ ընդհանրապես նա պիտի ճանաչվեր արդար, պիտի արդարացվեր եւ ազատ արձակվեր։ Իսկ ինչ ասաց ուրեմն մեղադրող դատախազը, ուզում եմ հիշեցնել, որ Արմենը կալանավորվել է, խափանման միջոցը ընտրվել է կալանք, հիմնական վկա Կարեն Հակոբյանի ցուցմունքի արդյունքում։ 3. Մեղադրող դատախազը, որի պատասխանատվության օրը անպայմանորեն գալու է, հայտարարեց, որ հիմնական վկայի ցուցմունքները արժանահավատ չեն եւ հակասական են։ Այսինքն, մեղադրող դատախազը, որը պահանջել էր կալանք եւ որի պահանջով Արմենը 1 տարի 3 ամիս մենախցում իր պատիժն է կրում, մեղադրող դատախազը հիմնական վկայի ցուցմունքը համարեց ոչ արժանահավատ եւ դրանից հետո մտածել, որ Հայաստանում հնարավոր է խոսել արդարադատության մասին, պատկերացնում եք, մեղադրող դատախազն ասում է հիմնական վկայի ցուցմունքները արժանահավատ չեն, վերջ, եւ դրանից հետո որոշում է կայացվում ոչ թե արդարացնել եւ ազատ արձակել Արմեն Աշոտյանին, ինչը պիտի արվեր տեղում, այլ որոշում է կայացվում նրա խափանման միջոցը փոխել եւ փոխարինել տնային կալանքով, վարչական վերահսկողությամբ, ինչը նշանակում է, որ Արմենը չի կարողանալու տնից դուրս գա, չի կարողանալու ուղիղ կապով շփվել լրատվամիջոցների հետ, եւ սա եւս ուրեմն պատժի տարբերակ է այն դեպքում, երբ որ կրկնում եմ, որ որևէ ես բոլոր դատական նիստերին, բացառությամբ այն դեպքերի, երբ որ Հայաստանում չեմ եղել, բոլոր դատական նիստերին եղել եմ, բոլոր վկաների ցուցմունքներով ըստ էության բոլոր դատական ուրեմն եւ ուրեմն ես չգիտեմ ես քտիկին քաղաքացին ինչ ա ուզում, հա, եւ բոլոր ուրեմն ցուցմունքները վկաների հերքել են Արմենին մեղսագրվող մեղադրանքը, հիմնական վկայի Կարեն Հակոբյանի ցուցմունքները, ես կարծում եմ, մի օր անպայմանորեն կհրապարակվեն, եւ այդ ցուցմունքների հրապարակումից հետո ես ավելի քան վստահ եմ, որ ես գործը կատա բոլոր կատարողները, որովհետև հասկանալի է, որ այս գործի հրահանգիչը մեկ մարդ է, եւ այդ մեկ մարդու անունը Նիկոլ է, բոլորը մի օր անպայմանորեն կրելու են իրենց պատիժը։
ուրեմն փաստաբանները արդեն գրավի ի դեպ նաև նշանակվել է անհամաչափ մեծ գրավ 25 միլիոն դրամ, այսինքն հա ոչինչի համար Արմեն Աշոտյանը 1 տարի 3 ամիս անազատության մեջ է, խափանման միջոցը փոխելու համար նշանակվել է 25 միլիոն դրամ գրավ, որքան տեղեկացանք արդեն փաստաբանների կողմից այդ բոլոր տեխնիկական խնդիրները լուծվել է, ներկայացվել է դատարան եւ հուսանք նորից եմ կրկնում, որ րոպեներ անց ահա իմ հետևի այս ամենազարհուրելի հիմնարկից, որը դեռեն ժամանակ երբ որ ես եվրոպական ինտեգրման այնուհետև մարդու իրավունքների հանձնաժողովի նախագահ էի, խնդիր էր դրվել Նուբարաշեն քրեակատարողականը փակել նրա անմարդկային պայմաններով այդ խայտարակ կանալիզացիոն համակարգերի, որ առաջի հարկերում հատկապես խայտարակ վիճակը, ոնց որ կանալիզացիայի խողովակները բացած լինեն, ուրեմն խցերի միջև, եւ նաեւ օդափոխության համակարգի իսպար բացակայության պայմանով նույն միջազգային կառույցները մշտապես պահանջում էին նաեւ ինձանից բարձրացնել հարցը, ահա այս դաժանագույն քրեակատարողական հիմնարկը փակելու համար։ Քիչ անց ես անպայմանորեն, երբ որ Արմենը դուրս եկավ, նորից կլինեմ եթերում, եւ ես չգիտեմ մեզ թույլ կտան մոտենանք Արմեն Աշոտյանին թե ոչ, որովհետեւ նա պրոբացիոն ծառայության աշխատակիցների ուղեկցությամբ պիտի ուղեկցվի տուն, կրկնում եմ, նրա հանդեպ սահմանվել է տնային կալանք, վարչական վերահսկողություն, ամեն դեպքում կփորձենք երկու բառ փոխանակել։